Արդյոք դե սիրելի աղջիկներ, այսօր ուզում եմ վիդեոնկարահանել դեպիլատոր կրեմի վերաբերյալ։ Կարծեմ ես վիդեոնկարահանել եմ, երբ սա գնել էի, հիմա երկրորդն եմ գնել, որովհետև շատ-շատ գոհ էի։ Ուրեմն դեպիլատոր կրեմ առաջի անգամ փորձել եմ շատ փոքր տարիքում, ու դեռահասության տարիքում, երբ որ նոր սկսում եմ ազերի հայտ գալը ու այդ բրիտվան վախենում ես օգտագործել, որովհետև գիտես, որ ավելի կոշտացնում է։ Բայց այն ժամանակ, չգիտեմ, ես ինչ ֆիրմաներից էի գնել, շատ դժվարությամբ էր հեռացվում, 10-20 րոպե սպասում էի ու այդպես հոգնեցի, էլ չփորձեցի, դադարեցի օգտագործել։ Նշեմ, որ նաև մի ժամանակ փորձել եմ դեմքի շրթունքի հատվածը ու դուրս է տվել, ու այս վերջերս, երբ որ ես սկսեցի գնալ Էլոսի, այնտեղ ասում էին մակրա, տեղեր կար, այդպես էին ասում, բայց իրանք իրավունք չունեն այդպես ասեմ, որովհետև բավականին գումար ես վճարում ու իրանք պարտավոր են այնտեղ մակրել, նոր սկսել արդեն Էլոս անելը։ Տեղեր կար, որ ասում էին, որ մակրեք, նոր եկեք, ու ես ասում էի, որ դեմքս ինչով պիտի մակրեմ, ասում էին դեպիլատոր կրեմով, ասում էին, որ դեպիլատոր կրեմով սկսում է դուրս տալը, ու ծակոտիներն է լայնանում, հիմա էլ այդ խնդիրն ունեմ ու լինում է, ծակոտիներն է լայնանում, եվ այլն, ու այնտեղ Էլոս 1 տարուց ավել արեցի, նշեմ, որ ու սկսեցի գոհ չլինել, առաջին այնտեղ շատ սենց մախինացիաներ են անում, կարճ Էլոսից ասեմ ու ես անցնեմ սրան, հա, մախինացիաներ են անում, այդ իր լույսը, որ պիտի ժամանակ առ ժամանակ փոխեն, աշխատում են, տենց չփոխեն, ու շուշ են փոխում, ու կարող է առաջի անգամ, երկրորդ անգամը գնաս գոհ լինես, դրանից հետո արդեն գոհ չլինես, այսինքն ես նաև դա ոնց էի հասկանում, այնտեղ ընդհանրապես ծակոցի, այդ թեթևակի պիտի ծակոցի բան զգաս, ոչ ման էլ չէի զգում, 10 օր հետո մազը, որ իրան պիտի քաշես դուրս գա, այդպեսի բան չէր լինում, ու զգացի, որ այնտեղ արդեն մախինացիա գնում, տեղը փոխեցի, ուրիշ տեղ գնացի, առաջի անգամը լավ էր, հետո էլի սկսեցին համ գխառադանել արագ-արագ, համ շփթփ ճամփել, համ էլ էլի զգում էր, որ էլի այդ 10 օր հետո մազը իրան դուրս չի գալիս, ու մենակ ես չի ասում, ընդ գուցե հորմոնալ խնդիր է, շատերն էին իմ ծանոթներից գնում այդ նույն տեղերը, էլ իրանք էլ էին դժգոհ, չգնացին, իրանց թվում է մենակ իրանք են հասկանում, բայց ու այս ընթացքում մինչև կարանտինը ես փնտրում էի, որ ինչ-որ տեղ գնամ, որտեղ իսկապես նորմալ իրանց գործն են անում, այնտեղ էլ նշում էի, որ ես էս ինչ բան ես դժգոհ եմ, դրա համար եմ հիմա տեղը փոխել, ուզում եմ գամ էստեղ փորձեմ, ու մինչև նոր տեղ էի փնտրում հասկանալու համար, որտեղ գնամ, կարանտին սկսվեց, ու եթե կհիշեք այդ մարտ ամսին բոլոր վարսավիրանոցներ, գեղեցկության սրահներ փակվեց, մարտ է ապրիլ ամսի վերջից սկսվեց նորից բացվել, ուղղակի այդ ամենի չպահպանելով, դիմանքներով եւ այլն, ու այդ ժամանակ, երբ որ ես արդեն ահագին ժամանակ է ստոպ էի տվել, չէի գնում, փնտրում էի, թե որտեղ գնամ, դեմքիս համար պետք էր ինչ-որ բան անել, ու չգիտեի ինչ անեմ, նո ստիպված, ասեցի լավ, փորձեմ դեպիլատոր կրեմը, ու որ վստահ գիտեի, որ իրան անելուց հետո այն դեմքը սկսելու է դուրս տալ, նախ նշեմ, որ աշխատեք դեմքի վրա շատ երկար չպահել, հետո աշխատեք ավելի հաստ շերտով սկսել, որովհետև ինքը մոտ 5 րոպե հետո սկսում է կարծես, չգիտեմ, ներծծվի, նաև ցամաքի դեմքի վրայից, ու այդ դեպքում դեմքի վրայից ավելի դժվար է հանվում, ու դեմքը նաև վնասում է, ավելի կարմրացնում։ Ես տարբեր միջոցներ ունեմ Ֆաբերլիկից, այլ ֆիրմաներից, ինչ-որ պոսլե դեպիլացիա, բայց ոչ մի բանը տենց չի օգնում, ինչ ա լինում, դեմք, կոնկրետ դեմքից հետ, նախ նշեմ, որ կարմրում ա, դուրս տալ տենց հատուկ ենք տեղ կարող ա դուրս տա, կարող ա դուրս չտա, ուղակի նկատում եմ, որ մեկ շաբաթ, այս ձայները դրսից ա, կներեք, նկատում եմ, որ մեկ շաբաթ մաշկը սկսում, դեմքի ծակոտիները լայնանում է, ես ասեմ, որ միշտ սա չեմ անելու, ես հիմա փնտրում եմ նոր տեղ, որ գնամ, որովհետև
Az ropeye spasmam var tırsı zaynere da tarı bat çi da tarım var vizyon şanakim. İnce yasum. Ha, sıranov yer for demki vıra kısım hem demki sta kotinere line anoma. Ու հետո պիտի խնամող այլ միջոցներ օգտագործեմ, որ կամաս այմ քս վերականգնեմ։ Նու չեմ ասում շատ, բայց ես նկատում եմ։ Էլոսի տեղեր կար, որտեղ գնում էի, տեղ կար գնում էի, ամբողջ դեմքս ցանի էր վերածում, այդտեղ ասեմ ընդհանրապես չոքնեցել, մազերի վրա չէր ազդում, դեմքս դուրս էր տալիս, կարմրում, այնպես էր դուրս տալիս, մենակ իմը չէ, էլի ասեմ, այնտեղ ասել եմ, ասել են գուցե ձեր մաշկից է։ Այնպես է գունդ գունդ դուրս տալիս, որ դանդաղ շրամներ մնաց անգամ դեմքիս վրա, ամիսներով չէր անցնում այդ գնդերը։ Բայց տեղ կար, որտեղ գնում էի Էլոսի, մաշկս այնպես էր հարթանում, նենց մետաքսիա, ինչ-որ լավ մաշկս հարթանում էր, ծակոտիները ավելի էր նեղանում, այնքան մաշկից որակը լավնանում էր, որ ես կարելի ասել էլ տոնային կրեմ չէի էլ օգտագործում, մինչև հաջորդ անգամը կգնայի։ Դրա համար նաև այդ ֆիքսեք, սրա հետ կապված մի փոքր մաշկի ծակոտներ կլայնանան, մեկ շաբաթ դուք պիտի խնամեք, դիմակներ դնեք, ալոե եթե տան ունեք, ալոե վերան այդպես ջուրը քսեք, ստրեպտոցիդի մաս քսեք եւ այլ խնամող միջոցներ, որը ձեր մաշկը կվերականգնի։ Բայց ինչի՞ եմ ես սա օգտագործում, այսքան երկար բարակ խոսում եմ։ Ես նկատեցի մի պարզ բան, որ սա մազարմատների վրա ազդում է։ Ես սա օգտագործել էի թևի տակի շրջանում, օգտագործել էի փորի հատվածը, որովայինը եւ մեջքի հատվածը։ Ու ինչ էի նկատել, կոնկրետ ես նկատեցի, որ քանի ամիս կանգնել էր աճը, հենց մեջքի շրջանում, փորի հատվածում թևատակերը։ Տեղեր կար, որտեղ անգամ երևի թե արմատը վնասել էր, ես սա կոնկրետ իմ համար եմ ասում, հասա չգիտեմ ուրիշներին ոնց կլինի։ Արմատը վնասել էր երևի, ոնց որ Էլոսի, որ գնում ես, ոնց է լինում, տեղ-տեղ զգում ես, էլ մաս դուրս չի գալիս։ Նույնը սրա հետ կապված էր եղել։ Այ, հավոր այս ձայները։ Երբ ուզում ես ամբողջ օրը այս ձայներն ա, երբ ուզում ես վիդեո նկարանես, ամբողջ օրը սա է, չգիտես երբ վիդեո նկարանես։ Հա, միակ պատճառը սա, որ ես գնում եմ, դա նաեա, որ ինքը ես զգացել եմ կոնկրետ իմ վրա, մազարմատի վրա ազդելա։ Ես ամբողջ այս կարանտինի ընթացքում մեկ անգամ ավոր փորի հատվածը, մեջքի հատվածն ու թևատակն արել եմ։ Հիմա նոր արդեն այսքան ամիս անցել է, հա, մարտ ամսից։ Նորից զգաց մարտից թե ապրիլից եմ օգտագործում, նոր զգում եմ, որ կարիք կա նորից մեջքի ու փորի հատվածն անել, այսքան ամիս ինքը պահել է։ Մազերը շատ աղվամազի նման ու քիչա դուրս եկե ու կանգնել էր աճը։ Նույնը ես զգացել եմ Էլոսի հետ, Էլոսը բայց մազի վրա չաստեց, դա էլ շատ խափուսիկ էր։ Ժամանակավոր մոտ երկու ամիս քեզ օգնում էր, զգում էր մազ չկա, հետո եթե այդ մի տարին գնալուց հետո եմ ասում, հա, հետո ասում են մեկ տարվա ընթացքում արդեն վերջ օգնում, հետո փոխում են իրենց ասած, ասում են դե չէ, նայած մաշկից, նայած դա էլ շատ ինդիվիդուալ է։ Ու մի տարի ու կես գնալուց հետո ես մի քանի ամիս դադար էի տվել ու նկատեցի, որ մազերը ոնց կա տենց գալիս է, անգամ պարանոցի հատվածը, որտեղ ես տենց մազի խնդիր չունեի, շատ կոշտ է գալիս, տեղեր կար դեմքիս վրա, որ սկսել էր ավելի կոշտ գալը։ Այդպես, հիմա սրանք շատ սենց ինդիվիդուալ է, պիտի հասկանաս քեզ ոնց է գալիս։ Կոնկրետ մի ամիս առաջ ես սա արել եմ դեմքիս ու մազի աճը չկանգնեց, ես արդեն իրանակին վաղ օգտագործում եմ, այս մի ամիսը տենց մազի աճը չկանգնեց ու նորից դուրս եկավ։ Հիմա չգիտեմ դա ինչի հետ է կապված, գուցե դուք օգտագործեք, ընդհանրապես ոչ մի փոփոխություն չզգաք, կարող եք օգտագործել հիմնականում, եթե փորի հատված ունեք կամ թևատակը, մեջքի հատվածը կամ չգիտեմ, անգամ ոտքերին, հա, բիկինի, այտենց օգտագործեք հասկանալու համար, մազի աճը կանգնում է թե չէ, օգնում է թե չէ։ Նաև թևերի վերևի հատվածը, ես ներքևի հատված անում եմ, ինչ էր այդ ապարատով անունը մոռացա, երկու րոպե ուզում եմ հիշեմ, ապարատյանում մոռացա, այնց բան չերեղ եմ հետ,
այդ մաշինկայի նման որ կա փոկում ամազերը դրանով եմ անում անոնը մոռացա ասես բան չեր եղել այս հատվածը դրանով եմ անում վերևի հատվածները դրանով եթե անեմ դուրս է տալիս ու կրեմով է արել էլի մազի աճային ժամանակ կանգնել է հետո աղվա մազի նման սկսեց գալը մի խոսքով տենց բաների համար ես խորհուրդ եմ տալիս օգտագործեք Elos'un el, Elos'i hep kapat çıkıttım. Bir kahçık ne eskiz biz imne manasmayın oknuma, heto asmayın artan erku tarayan saf henüz çen kanım nori zelini xantir na. Zahin mi bana nasım organizmi zahit kanel tensçi, şad derkere minak makine çayın hanım. Yete gınak Elos'i kınık atık var aparati verak a yerku Elos'i ban. Et meka yerevi şuşut pohumen et virai Luis'e. Miyosa Արդեն եթե այդ մեկին արել են մի երկու անգամ, արդեն մախինացի են անում, այն մեկով են անում, որը ապարատի այդ լույսը չեն փոխում։ Էլոսի վրա երկու բան կա, այդ անունը չգիտեմ, այդ լույսը, որ մազա հեռացումն այդ ճառագայթը որ անում են, երկուսն են նույնն է, մեկը երևի փոխում են, մյուսը չեն փոխում, մեկում է չեն անում, որ շատ չբողոքեն մարդիկ։ Ես չգիտեմ, պիտի կարողանաք լավ տեղ գտնեք։ Այդ մազի խնդիրը իրականում շատ տենց ինձ էլ անհանգստացնում ես կոնկրետ ես չգիտեմ որտեղ գնաց որ օգնի ասեղայինից շատերը գոհ են եղել շատերը դժգոհ քույրս ասում է գոհ են բայց իր մաշկը շատ հարթ մաշկ է էլի ասեղի տեղերը մի քիչ զգում ես որ ուրشادին այեմ ես Ну չգիտես, չգիտես որտեղ կարելի է գնալ, որ վերջնականապես վերջան այդ ամեն ինչը։ Մաշկի վրա էլ եթե ինչ-որ տեղեր կան հաստ մազեր են, ոչ դեմքի վրա, ինձ թվում է ասեղային ավելի լավ կօգնի։ Բայց դե ամբողջ մամին ասեղային չես կարա անես։ Այդպես, սա ես նորից ասեմ, նկատել եմ մազի աճը կանգնաստում է, նաև մի բան էլ ասեմ, սկզբից երբ որ իրան բացում ես, ինքը մոտ առաջին անգամ ավելի հեշտ է ազդում 5 րոպե հետո կարող ես մաքրես երկրորդ անգամը կամանց իրա դոզան ոնց որ թուլանում է արդեն այս վերջի հատվածը որ օգտագործում էի իրան 5 րոպեի փոխարեն 15-20 րոպե եմ թողե ինչքան ինքը մնում է այնքան ավելի ցենց հնանում է ու դժվար է ազդում մազարմատի վրա այդ իմացեք երկրորդ բանն է որ չգիտեի ես նորը գնելուց կարթացի ուրشادիր չի եղել լվանալուց հետո, սա մաքրելուց ու լվանալուց հետո օճառ չեք օգտագործելու, ես օգտագործում եմ սխալ եի անում։ Այս անգամ չեմ օգտագործել, դեմքիս վրա էլ ոչ մի բան չկսեցի տենց ու դուրս է տենց չի տվել, մենակ մի թեթև ծակոտին են ալայնացը։ Այս է նորը, փոքր է գնել էի կարծեմ 500 դրամով կամ 450 լավ չեմ հիշում, սա 75 միլին է, մեծը գնել եմ սա 125 միլին է մեծը գնել եմ 600 թե 650 կարծեմ 600 դրամ խառնում եմ արդեն մի խոսքով ահագին էժան է գալի մեծը այսպես վոլգայով փակվածը հիմա չեմ բացի հենց իրան բացում ես արդեն ու սկսում ես օգտագործես ինքը սկսում է ոնց որ թե հակառակ աշխատել նոր փակած է, հա։ Սկսում է հակառակ աշխատել։ Դանդաղ է սկսում ազդել մաշկի վրա։ Սա ես առա, ինչու՞ մեծ առա, համ ավել էժան էր գալիս, համ որ արդեն մի քիչ կամ այդ բացելուց հետո դե դժվար ազդում մաշկի վրա օգտագործեմ ոչինչ։ Դե սա հագին էժան է գալիս, փոքրի համեմատ։ Դիզայնը մի քիչ տարբեր է, ինչ խոսք, դիզայնը տարբեր է։ Մեծը ու փոքրի դիզայնը տարբեր է, սա ռամաշկան է կար։ Էսպես եղունգներից ուշադրություն մի դարձրեք, ես ինքս ինձ դժվար եմ անում, միշտ կողքերը մի քիչ լղզարում եմ։ Տեսեք, հա նկատում եմ, բայց մի երկու օր ջրերի մեջ որ հայտնվի, այս կողքերը յանյան դուրս կգա։ Ես ինձ չեմ կարում, ես ինձ վրա մաքուր աշխատեմ, երբ որ անում եմ շիլակա։ Էս էլ ինձ համար նորություն էր, փոքր երբ որ գնել եմ, մեջը չի եղե դեպիլացիոն բալզամ կրեմ 15 միլի էլ սա է սա էլ հիմա երևի չբացեմ ուվլաժնեոշի բալզամ դեպիլացի մի խոսքով ինքը լավ հարթացնում է
ամենասիրուշիտ վիժենիա ով է սկսում իրան։ Հա։ Ռոստն էլ է կանգնացնում, ազիաչն էլ է կանգնացնում։ Ես սա մոռացա, երեք շատ խառն էի, մոռացա իրան բացեմ, օգտագործեմ դեմքիս համար։ Նաև արտադրման երկիրը նշեմ, Bel Jardin-ը ինքը Պոլշան է արտադրում, Made in Polsha, պոլանդական Պոլշա արտադրման երկիրն է։ Ինչի գնացի կոնկրետ Bel Jardin-ը, որովհետև կոնկրետ Bel Jardin-ից էի գո, չուզեցի նոր բաներ փորձարկեմ, չգիտեմ մնացած ֆիրմաները ոնց է, որովհետև շատ շուտ ուրիշ ֆիրմաներից օգտագործել եմ, պենց գոհ չեմ եղել։ Հիմա համսա ավելի մատչելի, ահամ շատ գոհ եմ եղել, դրա համար եմ վերցնում։ Այսպես երկար բարակ էլ չխոսեմ, սիրելի աղջիկներ, ովքեր էլոսի տուժվածն են ու հիմա չգիտեն ինչ անեն, ու նաև ուզում ես ընթացք գումար խնայես, անպայման փորձիր Bel Jardin-ի դեպիլացիոն կրեմները։ Ստեղ տեսեք, ամեն ինչ գրատա, բայց դեմք գրած չի։ Ես չեմ ասում ձեզ դեմքը արեք, դեմքը ես ճարահատյալ եմ արել, հա, այստեղ գրատա մաշկի հետ կապված, բայց դեմք նշված չի, որ անես։ Դեմքը միանշանակ ինքը վնասում է, ծակոտիներս լայնացնում է, ու էլոսն էլ, հա, մաշկի վրա լրիվ ուրիշ ձև ազդում, բայց դեմքի վրա սկսում է ինչ որ դուրս տալ, ալերգիկ ռեակցիա առաջացնել, դեմքը շատ նուրբ է, դրա համար դուք որոշեք դեմքի ինչ որ շրթունքի վերևի հատվածը, դունչիկի հատվածն անեք, թե ամբողջ դեմքն անեք, շատ զգույշ եղեք, ես չեմ ասում դեմքը արեք, բայց եթե մարմնի այլ մասեր անում եք, ես անում եմ, ուրիշ ձև չունեմ, փորձում եմ, անում եմ ու աշխատում եմ դեմքի վրա շուտ մաքրեմ, հետո ալոե վերա եմ քսում, տանը թարմ ալոե եմ կտրում եմ, քսում եմ դեմքի վրա, հետո քսում եմ ստրեպտոցիդի մաս, այսենց մաս, սա էլ շատ դեմքին օգնում, ու այդպես, բայց մաշկի համար կոնկրետ ես խորհուրդ եմ տալիս, թե վերի հետ վերևի հատվածը, որ օգնում է մեջքը, փորի հատվածը, ու արեք ինքը մազիաճի կանգնացնում է։ Հետագայում գուցե այլ ֆիրմա էլ փորձեմ, գուցե, չգիտեմ, չեմ ուզում, բաներ կա, որ փորձում ես ու ասում ես իզուր է փորձեցի, նոր ֆիրմա փորձեմ, գուցե ավելի լավ բան գտնեմ, կոնկրետ սրանից գոհ եմ, նորից շեշտեմ, որ 5 րոպե, այդ որ 5 րոպե հետո պիտի մաքրեք, օճառով չանեք, մենակ գոլջրով լվացվեք, օճառ չանեք։ Այս կրեմներից էլ սա ամբողջ մարմնին չի հերիքի, սրա մինչև վերջը չի հերիքի, փոքրի հետ սրանից չկա, առանցին կարաք ձեռք բերեք, առնեք սենց չոր բաներ, ոստե դեպիլացիա կրեմներ, բայց սրանք այդքան շատ, որ ասեմ, օգնում է չէ, կոնկրետ ես ունեմ Օրիֆլեյմից ու Ֆաբերլիկից, Ֆաբերլիկինը մի քիչ ժելեի նման է, հովացնում է ու փոքրինչ պահպանում էր, որ դուրս չտար, հիմա սա չգիտեմ բոլորի հետ լինում է թե չէ, սա առաջի անգամ հանդիպեց, որ կա, եթե չկա, առանձին առեք, օգտագործեք։ Վերջ, վիդեոն շատ երկար ստացվեց, ներողություն երկար բարակ խոսալու համար, ուղղակի լիքը բաներ կար, որ ուզում էի ասեմ, ես կոնկրետ սա ինձ համար բացահայտում էր, որ մազի աճը կանգնացնում է ու օգնում է, փորձեցի իմ փորձով կիսվեմ, որ ովքեր չգիտեն ու այս շրջանում իրանց էլ պետք փորձեն։ Վերջ, հուսով եմ օգտակար վիդեո էր, նաև խնդրում եմ այն աղջիկները, հայուհիները, ովքեր կնայեն վիդեոն, կփորձեն, գող կլինեն, անդժգոհ կլինեն, իրանց կարծիքը գրեն, իմանամ, ես սիրով կպատասխանեմ, հաջողություն։ Այս տուփի հետ կապված է, կարծում եմ ինչ-որ տակրկիր բան չկա, եթե կա, սենց անենք, երկար բարակ սանք է չկարդամ էլի, սենց մի հատ ցույց տամ, դուք կնայեք։ Այս էլ իրա մաքրելու փայտիկն է, շատ ուդոբնի մաքրումը։ Վերջ, հաջողություն։